Hannen Hirsch, ihr wollt vorher vor Kuhinserpo am Bett. Mengt mit dem Gavor, der Schwarte Tschechischenk, ihr vor Moses der Barzazab, Orenke, Astuzuz und Tunnelu, diese in Kasche Saribela, ihr wollt over et Sahmane ansnet, anschust bin ich mehr nicht. Եվ աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ նման մի սահման է եկեղեցու դավանանքը, որ մենք հավատամք ենք ասում։ Եթե դուք շատ քանդրտեք, որպեսզի շատ բաներ իմանաք, անշուշտ պիտի հավատքի կյանքով մահանաք։ Սա Աստծո թույլ չի տալի Աստված, որ մենք այդ տեղը գնանք։ Մենք մի քանի հետաքրքիր բաներ սովորեցինք, այս 4-րդ դասն է հավատամքի։ Առաջի երեքը սա էր, որ եկեղեցին Հիսուսի հարություն առնելուց հետո ունեցավ կարճ մի դավանություն կամ հավատամք։ Այդ հավատամքը բոլորս գիտեք, հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, ամեն։ Սա բուն երրորդության հավատքն էր եւ այս բանը վկայողները ասում էին. «Մեկ Աստծո ենք մենք հավատում, ոչ թե երեք Աստծո»։ Մենք հավատում ենք մեկ Աստծո, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Եվ սրանք երեք անձեր են, մեկ Աստվածություն։ Սրանք ունեն մեկ կամք, մեկ միտք, մեկ ծրագիր, մեկ գործառնություն։ Ուրեմն, երբ որ դուք հանդիպում եք մարդկանց, որևէ մեկին, եւ այս մարդը ձեզ պատմում է իր կյանքի պատմությունը, որ հայրը ուզում էր, Սուրբ Հոգին չէր ուզում, այդ մարդուց շատ հեռու մնացեք։ Որտեղ նա գտնում է, որ հայրը կարա ուրիշ միտք ունենա, Սուրբ Հոգին ուրիշ, Քրիստոսը ուրիշ։ Ուրեմն մենք պետք է խուսանավենք։ Մենք ինչ սովորեցինք նաև, համառոտ ասեմ ու ավարտենք։ Մենք սովորեցինք նաև, որ հայրը Աստված է, Որդին Աստված է եւ Սուրբ Հոգին Աստված։ Եվ սրանք սկսեցին ստեղծագործությունը։ Եվ այս ստեղծագործությունը Աստված ոչնչից ստեղծեց այս ամբողջ տիեզերքը, հետո մարդուն, հետո անասունները եւ այլն, ամեն բան ինչ որ կա։ Այս բաները ուսումնասիրելուց հետո մենք գալիս ենք հետեւյալ մի կարևոր եզրակացության, որ նաև Սուրբ Հոգին է Աստված, տեսեք եկեղեցին նրա մասին ինչ է ասում։ Մենք ացյալ անգամ շատ սիրուն մի քիչ երգեցինք, տեսանք, որ երգելով բոլորս կարող ենք հավատամքը ասել, բայց արտասանելով որոշ դժվարություններ ունենք։ Հավատամք եւ Սուրբ Հոգին, անեղն եւ կատարյալ, որ խոսեցավ օրենքի, մարգարեների եւ ավետարանի մեջ, նա իջավ ի հորդանան, քարոզեց առաքյալներին, բնակվեց սուրբերի մեջ։ Կարճ մի բան Սուրբ Հոգու մասին։ Ուրեմն մենք հավատում ենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Մասնավոր կարևոր մի հավատք ունենք Սուրբ Հոգու հանդեպ։ Ուրեմն երբ որ Հիսուսը համբարձում էր երկինք, մարդիկ եկան ու նրան ասեցին, հրեշտակները եկան, մարդկանց առաքյալներին ասեցին, ինչ եք զարմացել, այս Հիսուսը, որ ձեզնից գրաց, նույն մարմնով գալու է, հրեշտակների փառքով, սուրբերի հետ եւ հաստատելու է իր թագավորությունը անանց ու հավիտենական թագավորությունը։ Բայց Հիսուսը երկրի վրա, երբ որ ապրում էր, նա ասում էր, որ ես ձեզ որբ չեմ թողնի։ Ուրեմն մենք այստեղից գիտակցությունը մեր արթնանում է այն մտքով, եթե որևէ մեկը Սուրբ Հոգին չունի կամ նրա առաջնորդությունը չունի, որբի նման է։ Իմ հայրս որ կողմից էր որբ, մայրս թե հոր թե մոր, խեղճ էին իրակ, որբեն էր։ Եվ մենք գիտենք ինչ բանա որբությունը, ծանր,
ծանր խոնը։ Բայց Հիսուսն ասեց, ես ձեզ գործ չեմ թողնի։ Ուրեմն Սուրբ Հոգին նույնպես անեղ է, կատարյալ է եւ բարձրաձայն խոսում է։ Որտեղ խոսեց օրենքի տվչության ժամանակ, այսինքն 5 կտակարանի բոլոր գրքերում խոսեց նաեւ մարգարեական գրքերում եւ ավետարաններում։ Շատ կարևոր է, որ Սուրբ Հոգին խոսում է։ Այստեղ նստածներիցս մեծ մասը գիտենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ է խոսում։ Մի հատ փոքր դեպք պատմեմ, որ բոլորիդ հետ երևի կատարվել է։ Միշտ ինձ ասում են, դե աղոթք արա, հաց ուտենք։ Մի օր ուզում էի աղոթք անել, Աստված մեջից ասեց, լավ, այսքան բան եմ ձեզ տալի, մի օր պաշտոնական փառք տվեք Աստծուն։ Ու մենք այդ օրը Աստծուն հատուկ փառք տվեցինք իրատված հացի ու պանրի համար, փառք Աստծո։ Մենք քիչ ենք այդ սևի Աստծուն լսում։ Ես առաջ պատմել եմ, սովորություն ունեի, ավետանը, որ կարդում էի, մեջիցս մեկը ասում էր, աղոթք արա, ես ինչ լավ բան ես հանդիպել։ Ասում էի, վերջացնեմ գլուխը, նոր աղոթեմ։ Հիմա հենց այդպես բան արնում, աղոթքս անում եմ։ Սուրբ Հոգին նույնքան Աստված է, ինչքան Հայրը, ինչքան Քրիստոսը։ Տեսեք, Քրիստոսը ինչ անում էր, ասում էր, ես իմ անունով չեմ անում, բայց դուք կարող եք իմ անունով խնդրեք ու ձեզ պիտի լինի, ես Հորս անունով եմ անում։ Ուրեմն Քրիստոսը իր գործնեությամբ փառավորում էր Հորը, որ երկնքում է։ Հաջորդը, Սուրբ Հոգին Աստված լինելով մեր մեջ էր ապրում։ Հիշում եք Աստծո խոսքը ինչ է ասում։ Ասում է, որ ձեզից մեկն ու մեկը, եթե Սուրբ Հոգին չունի, ինքը քրիստոնյա անունը չի կարա կրել իր վրա։ Նա, որ Սուրբ Հոգին չունի, Քրիստոսի սեփականությունը չի, բոլորը դեք հիշում։ Բայց մի հատ նորից կարդանք։ Որպեսզի մենք Քրիստոսի փառքի գովությունը լինենք, առաջվանից Քրիստոսին հուսացողներս, որի վրա էլ դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատացիք և խոստացված Սուրբ Հոգիով կնքվեցիք, որը մեր ժառանգորդ լինելու գրավականն է, մինչև սեփականությունը դարձնենք իր փառքի գովության համար։ Ուրեմն ինչ հետաքրքիր բան է, ուրեմն մենք Աստծո սեփականությունն ենք, եթե պեչատը, կնիքը, դրոշմը մեր վրա կա։ Դրա համար եկեղեցին ինչ անում, եկեղեցին, երբ որ ջրող մկրտում է մարդկանց, ասում է, օրհնյան լինես, հրկյալդ Աստծո։ Մի քիչ հետո մեռոն է քսում և ասում է, օրհնյան լինես, հոծյալդ Աստծո։ Մենք հավատում ենք հավատքով, որ մկրտության ժամանակ մարդը մկրտվել է, արդարացել է, սրբվել է ամեն տեսակ դևերից և հիմա ուզում է սրբությամբ տիրոջը ծառայի։ Եվ որպես այս ծառայության նշան, ինքը դրոշվել է, կնքվել է Սուրբ Հոգիով։ Ուրեմն այս բանը իմանալուց մենք մի քայլ էլ գնանք առաջ։ Հավատում ենք նաև մի միայն ընդհանրական առաքելական Սուրբ Եկեղեցուն, մի մկրտություն, ապաշխարություն, քավություն և թողություն մեղքերի։ Ուրեմն, սա շատ կարևոր մի հավատամք է։ Հայ մարդը, հայ եկեղեցու անդամը, եթե անկեղծ է, հավատում է, որ կա տիեզերական մի եկեղեցի, Քրիստոսի մարմինը, և այդ եկեղեցին նրանք են, ովքեր անկեղծ սրտով հավատում են
Սուրբ Երրորդությանը, Հայրը Աստված, Որդին Աստված եւ Սուրբ Հոգին Աստված։ Սա շատ կարեւոր բան է։ Օրինակ, եթե դուք վերցնեք կաթոլիկ եկեղեցին, ճիշտ է 1962 թվից փոխվեց, հիմա կաթոլիկները ճիշտ մեր նման, մեր եղբայրակցության նման հավատում են, որ բոլոր ովքեր հավատում են Հայրը Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, նրանք կազմում են եկեղեցի, Քրիստոսի մարմինը։ Օրինակ, ես մի հոգեգալստական ընկեր ունեի, լավ էինք իրար հետ այդպես բարեկամական խոսում էինք, մի օր ինձ շփոթվեց, ինքը զուսպ էր իրար պահում, մի օր շփոթվեց, ասեց Սուրբ Հոգին քեզ կհայտնի, այսինքն ես հլը հայտնություն չունեի Սուրբ Հոգու, ասեցի ուրիշ մարդ է, այդ օրվանից մեր հարաբերությունները շատ վատացան, ինքը իմ հետ խոսում է, որ մի օր ես կհասկանամ, այսինքն եկեղեցու անդամ չի դիտում, սա շատ վտանգավոր մարդիկ են, մեկ էլ կտենաս մարդը կգա մի բանից կխոսա, որ ավետարանում չկա, շատ զգուշանանք այդ մարդկանցից, չլինի դրանց հետ մենք էլ քայլանենք ու այդ լեռան մոտով գծած գիծը անցնենք եւ Աստծո բարկությունը հայտնվի մեր վրա։ Այսօր հիմնական հին եկեղեցիներից գրեթե բոլորը հավատում են, որ Քրիստոսի եկեղեցին մի հատ է, այստեղը բոլորն են, չէ՞ ասում։ Ուրեմն անցյալ անգամ եղբայրակցության պատմությունը գրելուց մի աստվածաբանի հանդիպեցի, գերմանացի, իր ժամանակին 20-րդ դարի սկզբին աշխարհում իր նման աստվածաբան չի եղել։ Այս մարդը հետաքրքիր ասում, ասում է, հայ եկեղեցին դուք չեք կարա քննադատեք, որովհետև ինչ որ իր ժամանակին բոլոր եկեղեցիները ընդունել են, ինքն էլ ընդունել, դու դրանք չպետք քննադատես, եթե դու հայ եկեղեցում քննադատես, նույնը նա, թե կանգնես ծառի վրա եւ բունը կտրես, ընկնելու ես, շանսատակ ես։ Եվ ես շատ կարևոր մի դիպված է, որ մենք խորուրդ քաղենք ստեղից։ Այսօր դժբախտաբար օրթոդոքս եկեղեցին ամենակ, ռուս եկեղեցին, նույնիսկ հուն եկեղեցին մեզ դժոխ չի գրգում, ռսները գրգում են, բայց պետք է իմանանք, որ այս նույն ռուսների մեջ կան շատ հոգևոր մարդիկ, որոնք այդպես չեն մտածում ոնց որ բոլորը։ Ես ուզում եմ այսօր մի քանի բան կարդամ եկեղեցու մասին, որ դուք բոլորը համարյա անգիր գիտեք։ Իրարու հնազանդ եղեք Աստծո վախով, կանայք իրենց այրերին հնազանդ լինեն, որպես թե տիրոջը, որովհետև այրը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցու գլուխն է ու ինքը մարմնի փրկիչն է, ուրեմն Քրիստոսը մեր եկեղեցու գլուխն է, մենք հարց ենք տալի, բա ինչ են խաչը դնում եկեղեցու վրա, ով կարող է, ես մի 15 անգամ ասել եմ, երևի ես 16-րդ եմ, հայ եկեղեցու ընկալմամբ խաչը եւ Քրիստոսը նույնն են, հա, իհարկե նույնն են, նույնն են, դրա համար սա շատ կարևոր եւ էական մի բան է, Քրիստոսի խաչը եւ Հիսուսը նույնացված են սրանք, ուրեմն երբ որ ես օրհնված խաչը պաչում եմ, ես ում եմ համբուրում Հիսուսին, շատ հետաքրքիր է, երկրորդ ծաղմոսի մեջ ասում է, որդուն համբուրեք, ես ուզում եմ համբուրեմ, ո՞նց համբուրեմ, Աստվածաշունչն եմ համբուրում կամ էլ խաչը, սրանք կարևոր գիտելիքներ են, որ մենք պետք է իմանանք եւ դանդաղ առաջ գնանք, ուրեմն Քրիստոսը սիրեց եկեղեցուն եւ իր անձը այս եկեղեցու համար տվեց, որ ինքն էլ այդ մարմնի փրկիչն է, ուստի ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, նույնպես էլ կանայք ամեն բանի մեջ իրենց այրերին, այսօրվա եկեղեցու բարդույթը ինչ է, որ մենք այսօր
Հիսուսին քիչ ենք հնազանդվում։ Օրինակ մենք հավատում ենք, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, չէ՞։ Մենք բոլորս գիտենք ընդ ինչ է գրած։ Ու երբեմն այս գրածին հակառակ ենք անում։ Տերը թող մեզ ողորմություն ու շնորհ երկարի։ Ամեն։ Որ չլինի թե Աստծոն հակառակ քայլենք ու ընթանանք։ Տեսեք, այս ռուս քահանաներից մեկը, որ մեզ հյուր էր եկել, որ եղբայրակցությունը շատ է սիրում, ինչ հետաքրքիր բան ասեց։ Ասեց հետաքրքիրը, մարդիկ մեղավոր են եկեղեցին սուրբը։ Այո, գիտեք չէ ոնց անում է։ Եկեղեցին ամեն կիրակի, ամեն օր, ամեն անկեղծ հավատացյալ մեղա է գալի և սրբվում է Հիսուսի արյունը, ճիշտ է։ Ուրեմն Աստծո տեսանկյունից իրենք մենք բոլորս սուրբ ենք։ Մնում է, որ մեր անձնական կյանքի մեջ սրբությունը կատարյալ դարձնենք հավատքի միջոցով։ Տերը թող մեզ օգնական լինի։ Այրեր, սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն էլ սիրեց եկեղեցին ու իր անձը մատնեց նրա համար։ Անընդհատ կրկնում այս բանը։ Քրիստոսը սիրեց եկեղեցին, Քրիստոսը իր անձը տվեց եկեղեցու փրկության համար, սրանք էական կարևոր բաներ են, որ Աստված անում է մեր համար։ Հիմա, եթե այրուկին մի մարմին է, ի՞նչ է նշանակում, որ տղամարդը ծեծում է կնոջը։ Ձեզնից ոչ ոք չի կարա ինձ ասատել։ Ինքն իրեն է ծեծում Աստուծո։ Այսինքն՝ ինքն իրեն ծեծում։ Ո՞վ է ծեծում, ինքն իրեն ծեծում։ Այդ իրեն ծեծում։ Մի հատ հասկանաք, մարդկանց ո՞ր սորտն է իրան ծեծում։ Գեշեր։ Ճիշտ է։ Դրա համար հայ ժողովրդի պատմության մեջ մենակ 19-րդ դարի վերջում և 20-րդ դարում տղամարդիկ սկսեցին իսլամնի նման ծեծել իրանց կանանց։ Սենց բան չի։ Էսի շատ վատ բան է։ Էսի այր ու կնոջ հարաբերության մեջ ոնց որ օրնակություն։ Ինչ տարբերություն։ Քրիստոսը սիր, բա որ Քրիստոսը տենց մեր հետ վարվի։ Ամեն մի մարդ, որ ճղայնացած է ուրիշի վրա, եկեք կնոջը ծեծմա, բա որ Քրիստոսը սկսի մեզ ծեծել, մեզնից ոչ մեկը սաղ չէ մնա, Տերը ողորմի մեզ։ Այս բաները խեմ ասեմ, որ մենք տեսնենք, որ մենք ազգովի քրիստոնյա չենք։ Մենք դանդաղ պետք է այս քրիստոնյա անունը վաստակենք մեր ապրած կյանքով, մեր ապրած ընթացքով, մեր ապրած կյանքով։ Մեր կյանքը պիտի վստահի մարդկանց վստահություններ շնչի, որ մենք քրիստոնյա ենք։ Մեր ապրած կյանքի ընթացքը պիտի ցույց տա, որ Սուրբ Հոգի Աստվածը մեզ առաջնորդում է։ Մեր ապրած կյանքը պիտի ցույց տա, որ մենք Աստծո սեփականությունն ենք։ Տերը թող մեզ մեծ ողորմություն ունի։ Տերը մատնեց իրեն եկեղեցու համար, որպեսզի այն սրբի ու մաքրի ավազանի ջրով ու խոսքով, որպեսզի ինքը իր դեմը փառավոր կանգնեցնի եկեղեցին, որ արատ կամ աղտեղություն կամ ուրիշ սրանց պես բան չունենա, ապա սուրբ և անարատ լինի։ Նույնպես պետք է այրերը իրենց կանանց սիրեն իրենց մարմինների պես։ Նա, որ իր կինը կսիրի, իր անձն է սիրա, իր պեսան պարտությունը։ Ես մի դեպ պատմեմ, կարծեմ մի անգամ ասել եմ։ Ես հորաքույրս, որ ամենափոքր էր, հարս է գնացած անում, մի օր ես հերս լսում եմ, որ ինքը չի ասում, որ կնոջը ծեծում է մարդը։ Ես հերս վերակենում գնում եմ, վայ, եկել ես բան, բարով ես եկել, ոնց են ընդունում խնամում։ Գլխիս վրա տեղ ունես ստեղ ընդեղ, ասել է գործով եմ եկել եմ քրոջը ստանում։ Իդ ժամանակ մեր գյուղում, որ ամուսնացած կինը հետ գնա, այդ մարդու համար խայտառակություն է, ոչ թե մենակ այդ մարդու, դրանց ամբողջ այդ ազգի համար խայտառակություն է, չլվման է։ Այս մարդը վայ, ինչ կլինի, տենց բան մի արա, մեզ խայտառակ մի արա։
Էլ չեմ քփի, ես եմ ծեծե ասում, ես այդպես բան չեմ անի, անպատիվ խոսքեր ասում իրանց, ես հերս տուն ա գալի։ Հետո իմանում են, որ էլ կնոջ վրա ձեռք չի բարձացրել։ Հարցը ի՞նչ ա։ Հարցը էլ ա, որ հասարակական ընդհանուր ընկալումն էլ այդպես էր, ու քրիստոնեական էր։ Հետո մենք էս քրիստոնեությունը թողեցինք մի կողմ, քրիստոնեության անունը վերցրեցինք, ուզեցանք քրիստոնյա դառնալ։ Սա շատ վառ, դժվար և անկարելի լուծ ու պահանջող հարց է։ Ուրեմն այսօր մի հատ կարճ եզրահանգում անենք։ Քրիստոսի եկեղեցի, Քրիստոսը որպես փրկիչ դավանողների եկեղեցի է։ Անցյալ օրը հեռուստացույցում մի հատ աղջիկ մի հատ քահանայի բանը հարց է տալի։ Ասում է, ես հայ եկեղեցու զավակ եմ, բայց սխալ եմ գտնում մկրտությունը, չեմ մկրտում։ Անի մոստոտ, մարդկանց բաներ են լսացնում, ինչ յան հետ աղջիկն ով ա, ես չգիտեմ ով ա, չեմ էլ ուզում իմանա, բայց դու ոչ թե չես մկրտվում, մարդկանց կամ եկեղեցու պաշտոնյաները պետի քեզ քննադատեն, դու Հիսուսի ձենը չես ուզում լսես, Հիսուսը մեզ հրաման ա տվե մկրտության, առաքյալներին ասես գնացեք ավետարանը քարոզեք, սովորեցրեք, ինչ որ ինձնից սովորեցիք, և մկրտեք մարդկանց հանուն հոր և որդվոր և Սուրբ Հոգու, ամեն։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ տարբեր եկեղեցիներ, տարբեր դավանություններ ունեն։ Ես հետաքրքիր մի բան կատարվեց հետս, ես Մարտին Լութերի կյանքն էի կարդում։ Այդ ժամանակ 16-րդ դարում սրանք հայերին սպանել են, թունավորել են կաթոլիկ եկեղեցին, նախկին հիմա ներողություն են խնդրել, մենք էլ իրավունք չունենք այդպես իրանց մեղքերը հիշենք, բայց պատմությունը չենք կարող մոռանալ։ Այն բաները, ինչ որ մեր եկեղեցուն ասել եք, ընդունեք, այս բաները, այս Լութերը սկզնական շրջանում չի ընդունում։ Այսինքն, տեսեք ինչ դրական բան է։ Սկզբից թվում է ինչ լավ է, բայց իրա էության մեջ անմտություն ու անխրկություն կար, օրինակ աշխատություն է գրել, եկեք բոլոր հրյաներին սպանենք, ես որ կարդացի սարսափեցի, որ ես մարդը ինչ աստծուց չի վախեցել, և Հիտլերը հենց դրանով ուզի առաջնորդի, Ադոլֆ Հիտլեր լսել եք երևի, եսի սկզբից ուզել է քրիստոնեական շոր ակնի, ոնց կցե բռնել այդ շորը չի կարացել ակի, քրիստոնեության այդ անվանտակը էլի ուզի անի էլ իրակեղտոտ գործերը։ Սա է, որ անհնարը աստված չարը լույս չհանի և չարի գործերը չանպատվի, աստված սուրբ, հզոր, մեծ աստված է։ Մի քանի բան ուզում եմ Սուրբ Հոգու մասին, մասնավոր նրա առաջնորդության մասին պատմեմ։ Երկու բան եմ ուզում ասեմ։ Շատ փոքր բաներում, երբ որ մենք լսենք Սուրբ Հոգուն, Աստված մեծ-մեծ բաներում մեզ կառաջնորդի։ Բուճուր բաներում, եթե հնազանդ չլնենք, մեծը ով ա տալու մեզ։ Երկրորդ, շատ կարևոր է պարտականությունները սիրով կատարել։ Օրինակ, այն որ մի քիչ շատ էինք, ես տեսա շատ վատ վիճակում էինք, քույրերից մեկ ասում, աղոթք եմ արել, այսօր գնամ եկեղեցի, թե չէ։ Մենք իրան ասինք, դու աղոթքի բան չէ, դու քո պարտականությունն է։ Տեսեք ոնց են խառնում իրար։ Օրինակ, ես պարտականություն ունեմ, ամենաքիչը օրը 3 անգամ աղոթեմ, առավոտը, հա, կեսօրին և երեկոյան, սա առաջնորդություն չէ պետք ունենաս, ասենք թե չունես, էլի պետք աղոթես, սա շատ կարևոր բան է, որ Քրիստոսի անունը կրող եկեղեցին կարողանա տարբերի պարտականությունը և առաջնորդությունը։ Սրանք կարևոր բաներ են, որ մենք պիտի կարողանանք հստակեցնել։ Օրինակ ես թաղման էի գնացել մի քանի տարի առաջ,
Աստված մեջից ասես ոչ մի բան չխոսես։ Բայց երբ ես թաղման եմ գնում, անկախ ինձից խոսելիս գալիս է, դու սաղ ասում են Համլետ, մի բան ասա էլի։ Սաղ ասին ես ձեն չանեցի, Աստված հատուկ ասել էր ձենդ կկտրես։ Եվ եսի Աստվածաշնչյանը, որ դու ինձ հարցնես որտեղ եք գրած, Հոբի գրքի մեջ։ Հոբի երեք բարեկամներն եկան, մի շաբաթ նստեցին, ձայն չհանեցին։ Մենք հո ռադիո չենք պարտավոր լինենք անընդհատ խոսելու։ Սա կոչվում է առաջնորդություն։ Հետո երբեմն մենք աղոթում ենք էս ինչ ու են ինչ մարդու դարձի գալու համար։ Եվ երբեմն այդ մարդուն Աստված բերում է մեր մոտ, մենք չգիտենք ինչ խոսանք, ափր-ծփր ինչ գիտենք խոսում ենք։ Էլ չենք մտածում, այդ մարդը սկզբի խոսվածքը հետո այնքան ենք խոսում մոռանում է։ Դրա համար պատգամը ամենօրյա տիրոջից պիտի ստանանք։ Եվ այս պատգամը մենք պիտի կարողանանք փոխանցենք լուր, հանգիստ և խաղաղ պայմաններով, առանց ավելորդությունների, առանց բացատրությունների, առանց մեկնաբանությունների։ Սա կլինի Սուրբ Հոգու առաջնորդությունը։ Հաջորդը գրած է Սուրբ Հոգին մի մարեք։ Մարելը գիտես ոնց է, չեմ համ, խառույկը տեսել եք ոնց են հանցնում։ Սկզբից մի փայտ կամ երկաթ են վերցնում, այդ վառվող փայտերը իրարից հեռացնում են։ Այդպես կրակը իջնում է։ Մենք բոլոր այն պայմանները, այն բաները, որ մենք պիտի դատենք, քննադատենք սրան կամ նրան, սրանք Սուրբ Հոգին մարելու միջոցները։ Մենք հո ախմախ չենք, հասկանում ենք այս մարդու արածը հիմարություն է, սխալ է, իր անձով է շարժվում, այս մարդը սխալ քայլեր է անում, սխալ մտքեր ու գաղափարներ ունի, բայց սա ինձ թույլ չի տալի, որ ես նրա դատավորը դառնամ, թող Տերը իրան դատի, մեզ էլ հանդարտ խաղաղ այդ մարդու համար աղոթք անելու շնորհ պարգևի։ Երրորդն էլ իմ կողմից ավելացնեմ, մենք երբեմն մարդկանց խորհուրդ ենք տալի, այդ մարդը չի հարցնում քեզնից խորհուրդ։ Քեզ խորհուրդը, շատ բան։ Եսի Աստծո ձայնը չլսելու բանա, և ես շատ եմ արել այս բանը, Աստված թող ինձ ների ձեզ էլ հետը։ Մենք չպետք մարդկանց խորհուրդ տանք, մինչև իրանք չգան հարցնել։ Մենք աջուձախ խորհուրդներ ենք տալի, բայց մարդիկ այդ խորհուրդի կարիքը չունեն։ Օրինակ մարդիկ գա, այդ տղան հիշում եք, երիտասարդ տղա էր, եկավ Հիսուսին, ասեց, բարի վարդապետ, ինչ անեմ։ Հիսուսն ասում է, ինձի քեզ բարի ասում, բարին Աստվածը, հիշում եք, չէ՞ այդ տեղը։ Այսինքն այս տղեն կարող էր ասել, հա, հավատում եմ, որ դու Աստված ես, չասեց։ Այսինքն իր դավանանքը կիսատ պռատ էր, իր խոսքերի մեջ ճշմարտությունը ճանաչել կար, բայց ճշմարտությունը փնտրելը չկար։ Դուրը թակեք, պիտի բացվի ձեզ, փնտրեք, պիտի գտնեք, հիշում եք, տեսեք, եթե փնտրտուքը լներ, ինքը Հիսուսին կգտներ։ Եվ Աստծուն փառավորելու ողորմությանը կարժանանար։ Այսօր մենք հավատում ենք Սուրբ Հոգին Աստվածը, հավատում ենք, որ բոլորը Սուրբ Հոգիով կնքված ենք, հավատում ենք, որ նա մեր աղոթքները լսում է։ Դրա համար հիմա կենտրոնանանք բոլորս, մի աղոթք մեր անձի համար, մի աղոթք ընտրենք շատ աղոթքներից մեր ընտանիքի համար, հա, հենց հիմա, և մի աղոթք մեր պետության համար, Տերը թող ողորմի, ծունկի գանք ու աղոթենք։